Արդեն իսկ հրապարակված աշխատությունների համահեղինակի իրավունքով կներկայացնեմ թե իր, թե այստեղ ներկա մեր երկու առաջատար թյուրքագետ դասախոսների, Մհեր Ավրամյանի և Նաիր Ապոգոսյանի ընդհանուր տեսակետը, հաշվի առնելով, որ մենք այսօր քննարկվող հարցի վերաբերյալ տարբեր լեզուներով և տարբեր երկրներով արդեն իսկ հրապարակել ենք մի շարք աշխատություններ, գաղտնիք չի, որ թուրքական և ադրբեջանական ԶԼՄ-ների մոնիտորինգը Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետում իրականացվում է արդեն ավելի քան 40 դաշ, և համապատասխան արդյունքները ներկայացվում են մեր հասարակությանը։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ այստեղ ներկա են նաև մեր ուսանողները, ովքեր աստիճանաբար իրենք էլ ներգրավում են այդ մշտազննման թուրքական և ադրբեջանական տարբեր ԶԼՄ-ների կայքերի լրատվամիջոցների մշտազննման գործընթացում։ Մեր շատ համախոհ եմ և համակարծիք եմ արդեն իսկ հնչած ելույթների հետ, մենք ներքուստ էլ համախոհ ենք այստեղ հավաքվածներից, բայց անգամ մեր ամենածայրահեղ ընդդիմախոսների հետ մեր գիտական պոլեմիկայում մենք երբեք սահմաններ չենք անցնում, այս երևի թե տարբերում է մեզ նրանցից։ Այո, մենք կտրականապես մերժում ենք այսօր ամբողջ աշխարհում և դժբախտաբար նաև Հայաստանում տարածվող ռուսաֆոբիան, մենք դա մերժում ենք, բայց ի տարբերություն այդ ռուսաֆոբիան հրահրողների մենք երբեք արևմտաֆոբիա չենք հրահրում։ Մեզ համար ֆրանսիական մշակույթը, եվրոպական մշակույթը նույնքան հոգեհարազատ և ընկալելի է, ինչպես և ռուսական մշակույթը։ Ես սա ուզում կարևոր եմ համարում շեշտել նմանատիպ հավաքներում, որովհետև անկախ աշխարհակաղակական այն ցնցումներից, որ այսօր թե Եվրոպան, թե ամբողջ աշխարհը ըստ էության կանգնացրել են նոր, կարելի ասել, ինչ-որ նոր ձևերով, գոնե գաղափարական և տնտեսական առումով ընթացող համաշխարհային պատերազմի, համաշխարհային ցնցումների հետ, այս իրավիճակում իհարկե Հայաստանի և այս ժողովրդի ադապտացիոն մեխանիզմների, ադապտացիոն և աբսորբացիոն մեխանիզմների մշակումը հենց ինտելեկտուալների խնդիրն է, և եթե ոչ այս և նմանատիպ լսարաններում, ապա որտեղ պիտի քննարկվեն այդ հարցերը, բայց մենք պիտի նաև մեր հրամայականները, ինտերացիները մշակենք, մեր կարմիր գծերը, գաղափարական, փիլիսոփայական, աշխարհայացքային կարմիր գծերը մշակենք, թե ինչ ենք ակնկալում և ումից ինչ ենք ակնկալում, այն ուզում շատ դաժան խնդիրներ ենք ամենած մեր իրականության առաջ, ինչ անելու խնդիրն ենք ամենած ի վերջո, քայլերի հաջորդականություն, ալգորիթմերը մշակելու խնդիրն ենք ամենած, ամենևին ոչ ադեկվատ իրավիճակում ինչ-որ ադեկվատ հարցեր լուծելու խնդիր է մշակված, ոչ ստանդարտ խնդիրներ լուծելու հարցեր, բայց դրա համար պիտի նաև անշուշտ գիտական հենքի վրա լինեն այս լուծումները, հնարավորինս նվազ էմոցիոնալ, հնարավորին առավելս գիտական, գիտահենք լուծումներ գտնելու համար։ Հիմա պիտի մենք հասկանանք, որ մեր հասարակական քաղաքական դիսկուրսում են տեղաշարժներ լինում, և դրանք օբյեկտիվորեն այդպիսին է։ Մեր, եթե կարդանք մեր պատմաբանների, բանասերների, մշակութաբանների աշխատությունները վերջին 200 տարվա, ապա այնտեղ առանցքի նման անցնում է այն թեզը, որ պիտի լինի հակապանթուրքիստական միջակայք, հատ ամեր ազգանգրետ է դարձել է մեր ազգային կաղապարախոսության իմպերացիվներից մեկը, և այդ հակապանթուրքիստական ճակատը պայմանավորված է Ռուսաստանի, Հայաստանի, Պարսկաստանի, ինչու չէ նաև Չինաստանի, Հունաստանի, Կիպրոսի, արաբական երկրների, հուրդ ժողովրդի պետականություն չունեցող և մի շարք այլ կոմպոնենտների գոյությանը։ Իսկ ինչպես վարվել
ասենք այսօր, երբ արաբական երկրները վերանայում են իրենց հարաբերությունները Թուրքիայի հետ, սկզբունքով էր, մենք երկու տարի առաջ ունեինք միանգամայն այլ իրավիճակ արաբական աշխարհի և Թուրքիայի հարաբերությունները, այսօր ունենք միանգամայն այլ իրավիճակ։ Օբյեկտիվորեն ունենք Թուրքիայի միջազգային հարթակներում ամրապնդվող դիրքեր, օրստորե ամրապնդվող դիրքեր։ Օրստորե ունենք դիրքեր, երբ Եվրոպան ունի էներգակիրների խնդիր, ունի ընդգծված հակառուսականություն, եւ այսպիսի իրավիճակում մեր այո, մեր եղբայրները, մեր պատմական դաշնակիցները, հույն ժողովուրդը իր կողմից շատ սիրելի, այսօր վախենում է անգամ դատապարտել Ադրբեջանի բացահայտ ագրեսիան Հայաստանի նկատմամբ, որտեղ ակնկալիքներ ունի գործող իշխանությունը Հունաստանում ձմեռ անցկացնելու և եշերան էներգակիրներ, ավելյալ էներգակիրներ ստանալու ուրեմն Ադրբեջանից։ Այսօր Հունաստանը և Չեռնոգորիան և Բուլղարիան երկրներ, որոնք դիտարկվում են որպես այդ հակաթուրքական դաշինքի կողմնակիցներ, և հանուն որոնց Ռուսաստանը համաշխարհային պատերազմների մեջ է մտել ժամանակին, ոչ միայն Սերբիայի, այլև Չեռնոգորիայի համար պիտի դա ասենք, չէ՞, առաջին համաշխարհային պատերազմի մեջ է մտել։ Եվ այսօր անգամ չի խոսվում, որ Բուլղարիան իր պետականությունը ստացել է շնորհիվ Ռուսաստանի ռուս-թուրքական պատերազմների 1870-ական թվականին, բավական է հետևել Եվրամիությունին, և կարելի է հստակ պատկերացում ստանալ, թե ինչ իրավիճակ է այնտեղ, երբ հակառուսականությունը մթագնել է անգամ սեփական պատմության արժեւորման ընթացքը, մասնավորապես Չեռնոգորիայում, որ այսօր հանդես է գալիս թվացը այդ հակառուսականության դիրքերի, Բուլղարիայում, ինչու ոչ նաև Հունաստանում։ Սա է իրականությունը։ Ռուսական և Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները պատմականորեն, դրանք երկու, եթե բառը ճիշտ տերմինով անվանենք, գերտերությունների հարաբերությունների պատմություններ են։ Հիմա ընդունված ասել տարածաշրջանային գերտերություն։ Հիմա ասում ենք տարածաշրջանային գերտերություններ, բայց եթե ելեք արևելագիտությունը տարբերվում է, ասենք, քաղաքագիտությունից նրանով, որ եթե քաղաքագետները խոսում են տարիների, հնգամյակների, տասնամյակների որպես միջնաժամկետ կամ ունի երկարաժամկետ կանխատեսումների մասին, արևելագիտությունը դարերի և հազարամյակների կատեգորիաներով է մտածում, և եթե այդպես նայենք, կտեսնենք, որ ընդամենը երկու դար առաջ և Օսմանյան կայսրությունը և Ռուսաստանը համաշխարհային գերտերություններ էին, ուրեմն Օսմանյան կայսրությունը գերտերություն էր համաշխարհային որտեղ տարածվում էր և Եվրոպայում, և Ասիայում, և Աֆրիկայում, հա, և ըստ էության հին աշխարհի զորավույն պետություններից մեկն էր, նույնը Ռուսաստանը։ Եվ այսօր, այո, Թուրքիայում խնդիր է դրված վերականգնել նախ տարածաշրջանային գերտերության, ապա և համաշխարհային ընտերությունների շարքը մտնելու այդ խնդիրը, այդ մասին պարոն Մհեր Աբրամյանը շատ հետաքրքիր ելույթներ է ունենում, ես ոչ եմ անում մեր ուսանողների և ներկաներին համապատասխան նյութերը նայել, մենք պատրաստ ենք անվճար այդ հրապարակումները որոնում դրամադրել, թե թղթային տարբերակով, թե էլեկտրոնային տարբերակով տարածել անհրաժեշտության դեպքում։ Հիմա ռուս-թուրքական հարաբերությունները, եթե նայում ենք դարերի կտրվածքով, պիտի ազնիվ լինենք և մեր հասարակությանը ճիշտ ներկայացնենք, և այդ առումով Ռուսաստանը ինքը շատ ազնիվ է, պիտի ասեմ, ներկայացումի հավաքականությունը, արտաքի, ուրիշ հարց, որ այստեղ գուցե Հայաստանում ինչ-որ Ռուսաստանը ինքը բավական ազնիվ է ներկայացնում, միշտ հետևողականորեն է ներկայացնում, և իր արտաքին քաղաքականության դրույթները ունի շարժ, որ հայ իրականության մեջ մեր հասարակական քաղաքական դիսկուրսում մենք ունենք մարդիկ, որոնք այսպես կասեի, գեր սպասումներ ունեն Ռուսաստանից, երբեմն չարդարացված։ Եվ իրենք համապատասխան խոստումներ են տալիս մեր հասարակությանը, հետո այդ պահը գալիս է, և բնականաբար այդ խոստումները երբևէ չեն կարող իրականանալ, որ ես հիշում եմ երկու տարի առաջ ես անկեղծորեն մեր ռուս գործընկերներին
շփվելով նրանց հետ ամենատարբեր ֆորումներում, հիմնականում համալսարանական, դա ասում եմ, օրինակ Հայաստանում կան մարդիկ, ես դեք անձնապես որևէ մեկի հետ խնդիր չունեմ, որտեղ ինքս քաղաքական դաշնում որևէ կերպ ներկայացված չեմ, ուրեմն որևէ ուսացության անդամ չեմ, եւ բնականաբար այդ հավակտություններն էլ չունեմ իշխանության կամ օպոզիցիայի դերերինելու, բայց եթե օրինակ դուք շատ նախ հիշում եք, որ մեր հասարակության մեջ բավական հարգարժան մարդիկ երկու տարի առաջ խոսում էին Վարսի, Մոսկվայի պայմանագրերը ծարել ու հնարավորության մասին, գաղտնիք չի խոսում են Սևրի պայմանագրի մասին, գաղտնիք չի խոստումներ են տալիս, կարծես թե Ռուսաստանի անունից, ես անկեղծ ասեմ, ես Ռուսաստանի դեսպանի կոչ եմ արել, այդ մարդկանց հնարավորինս անձել, եթե ինքը նրանց հետ կապ ունի, հատկապես ռուսամետ դաշտում իրենց ներկայացնող մարդկանց, որ Ռուսաստանի անունից խորհուրդներ չկա, խոստումներ չկա։ Այն արևմտաբեկներին էլ ասել եմ այն ժամանակ դեր Եղիսաբեթ Թագուհին ողջ էր, ասում եմ, «Դա զանգենք Անգլիա, ասենք այստեղ այ խելագար պրոֆեսորներ կան, հարցնում են, ասենք Անգլիա կան, Ամերիկա, Թուրքիան ինչպիսի սահմաններում են ճանաչում, օրինակ Թուրքիայի ինչպիսի սահմաններ են ճանաչում, Սևրի սահմանները, ասենք Վերսալյան համակարգի սահմանները, թե Լոզանի սահմանները, եւ ինչպեսին կլինի ասենք ՆԱՏՕ-ի դիրքորոշումը, եթե Հայաստանը ասենք Թուրքիայի տարածքային այսօր ինչ-որ պահանջ ներկայացնի, այդ հասկանանք նախորդ, նոր տանենք մեր երեխաներին կոտորել, ուրեմն կոչ եմ անում բոլոր մեր անկախ ամեն ինչից, այստեղ շատ մի ճիշտ բան ասեց պարոն Մանասելյանը, մեր դրամաֆինանսական համակարգը բավական կայուն է, բանկային համակարգը կայուն է, որտեղ այդ պրոֆեսիոնալներ են, դժբախտաբար մենք նույն մեր հասարակագիտական դաշտի մասին կամ մեր այլ ոլորտների դիվանագիտական դաշտի մասին նույն բավարարվածությամբ այսօր խոսել չենք կարող, որովհետև եթե իսկապես մեր դիվանագիտական դաշտը եղել է բարձրության վրա, եթե մեր հասարակագետները եղել են բարձրության վրա, եթե մեր գեներալիտետը եղել է բարձրության վրա, ինչու են ամեն ինչի համար պատասխան տալիս մեր երիտասարդները իրենց կյանքով, ինչու են կոտորվում այդ հազարներով եւ հարյուրներով մեր երիտասարդները ամենօգտական բախումից հետո, ուրեմն մենք մտա խնդիր ունենք, որ հասարակական առելի շերտեր կան, որոնք իրենց գործը ըստ պատշաճ ձևով չեն արել, կամ ընկալումների մեջ եղել են սխալներ, Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները դրանք ներկայանում են դարերի առումով, եթե նայենք որպես մակընթացությունների եւ տեղադրությունների հարավոր պատմություն, եթե փորձենք ինչ-որ ֆիզիկական ուղղի 300 տարի դեպք ավելի շուտ են, որովհետեւ եթե վերցնենք ասենք Ղրիմի հետ պատերազմները, Ղրիմի խանության, որը վասալն էր Օսմանյանական սուլթանը, կամ ընդհանրապես Քյուքալեզու երկրների հետ նրանց հարաբերությունները, գուցե գնանք էլ ավելի խորքեր է պատմության։ Հիմա դա եւ մի կողմից դաժան մրցակցության, մյուս կողմից նաեւ ինչ-ինչ շրջաններում փոխգործակցության պատմություն է։ Սա պիտի մենք հստակ հասկանանք։ Այսօր այնպիսի իրավիճակ է, որ Ռուսաստանը ըստ էության արևմուտքի հետ գտնվելով տոտալ ծայրահեղ հակամարտության մեջ, պարզապես ստիպված է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ փոխգործակցության ինչ-ինչ եզրեր ունենալ։ Եվ այս իրավիճակում մենք դա հաշվի չառնենք, երբ մեր ալգորիթմներն ենք, մեր անվտանգային ալգորիթմներն ենք նշանակում, օբյեկտիվորեն այդ միջաճակը բաց ցուրտանավիճային հարցերը չքննարկենք, թե ռուսներ գործընկերների են, թե արևմտյան մեր ուրեմն գործակիցների հետ, մենք ամենևին շահեկան վիճակում չենք հայտնվում։ Մենք պիտի հասկանանք, որ այո, Ռուսաստանը վարում է իդեպ Ռասիա իցյուր կամ մուսուլմանսկի միր դիտաժողով, միջազգային դիտաժողով, ֆեդերալ համալսարանների մակարդակով, նվաստաս բազմիցս ապի թե ունեցել մասնակցել այդ դիտաժողովներին և հանդես գալ որպես համանախագահող կամ մոդերատոր։ Սովորաբար ես մեր ռուս գործընկերներին և Քյուքալեզու մեր ուրեմն կոլեգաներին ասում եմ,
Պետք է հասկանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը նույնպես ունի թյուրքալեզի սուբյեկտներ, Թաթարստան, Չուվաշիա, Յակուտիա, Բաշկիրիա եւ այլն, որ մենք այս ալգորիթմները մշակելու, այս հարցերը քննարկելու լրջագույն խնդիր ունենք եւ լավ կլինի, որ այս խնդիրները քննարկվեն առանց հնարավորինս էմոցիաների, հնարավորինս պոզիտիվ եւ պրագմատիկ դաշտում, որպեսզի չարվեն նաև այն ծայրահեղական քայլերը, ասենք հապկից դուրս գալու եւ ռասիականից դուրս գալու եւ այլը, կամ նման քոչեր չէ, էմոցիոնալ քոչեր, ինչի մասին շատ դիպուկ խոսեցին եւ պարոն Գևոր Պողոսյանը եւ Թաթուլ Մանասերյանը։ Ես քանի որ կարող եմ բնականաբար այս հարցերի մասին ինձ համար շատ ցավոտ եւ մասնագիտական հարցերի մասին խոսել, ավերջ ոչ եմ անում բոլոր մասնակիցներին անհրաժեշտության դեպքում կապ պահպանել մեր ամյունի եւ Երևանի պետական համալսարանի հետ եւ պատրաստ եմ փոխանցել առավել նեղ նաեւ պարոն Գևոր Գևորյանի ասած պրագմատիկ առաջարկներ, կոնկրետ առաջարկներ պարունակող մեր համապատասխան հրապարակումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։